Ֆորտունա մարզային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես հունիսի 29-ը նշվում է որպես անհայտ կորածների հիշատակի օր։ Ավանդույթի համաձայն վերջիններից հիշատակը հավերժացնող հուշաքարի մոտ այս տարի ևս հավաքվել են Արցախյան ազատամարտի մասնակիցներ, մարզային ու համայնքային իշխանությունների ներկայացուցիչներ, պատմում է Անահիտ Կարապետյանը։ Տասնհինգ տարի շարունակ հունիսի 29-ը Հայաստանում նշվում է որպես անհայտ կորած զինվորների հիշատակի օր, Լոռումարս կենտրոնի զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ հարգանքի դուրք մատուցվեց։ Ավանդույթի համաձայն այդ օրը խաչքարի մոտ էին մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, հոգևոր այրեր, անհայտ կորած զինվորների հարազատներ, վետերաններ, ազատամարտիկներ, մտավորականներ, ուսանողներ եւ դպրոցականներ։ Զոհված եւ հաշմանդամ դարձած ինձարայողների հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը ներկայացրեց Լոռումարսից 15 անհայտ կորածների անունները, որոնցից 9-ը Վանաձորից են, 3-ը Քականը Թումանյանի ու 10-ը Տաճաշրջաններից։ Վանաձորը նախաձեռնություն հանդես բերեց եւ հուշարձան այս խաչքարը տեղադրվեց Վանաձորում, որպեսզի մենք կարողանանք հավաքվել, հիշել, սփոփանքի խոսք ասել։ Ես այս ուրեմն հունիսի 29-ը միշտ համարել եմ որպես հավերժ սպասումի օր։ Օրնանքի խոսք ասած Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու քահանան, պատմական գիտությունների թեկնածու Յուրաղուլյանը պատմական անդրադարձ կատարեց, այլ ներկաներ եւս փոփանքի եւ ոգեգոճման խոսքեր հղեցին։ Լոռումարս պետանի կողմից ծաղկե պսակ եւ ներկաների կողմից ծաղիկներ խոնարհվեցին խաչքար հուշարձանին։ Իսկ Վալերի Ջաղինյանը մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից դրամական օժանդակություն հանձնեց անհայտ կորած զինվորների հարազատներին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Մոլորակը շարունակում է անդրադառնալ ապրիլյան պատերազմում հերոսացած զինծառայողներին, ինչպիսին է կյանքը նրանցից հետո։ Նոդար Մարգարյանի եւ նրա ընտանիքի մասին Անի Հարությունյանի տեսանյութում։ Նարեկը նորածին էր, երբ հայրը 1992 թվականին կամավորագրվեց եւ մեկնեց Լեռնային Ղարաբաղ պաշտպանելու հայրենիքը։ Ամիսներ անց մարտերն ավարտվեցին, սակայն Նոդար Մարգարյանի համար դա նոր կյանքի սկիզբ էր։ Հայրենիքի հանդեպ սերն ուժեղ գտնվեց։ Նա տանը թողեց երեխաներին, վատառողջ կնոջն ու մնացյալ կյանքը նվիրեց հայրենիքին եւ հայրենիքի զինվորին ծառայելու սուրբ գործին։ Հիմա միակ հույսը չկա, դե հույս կա, որ ուշ եմ տեսել, ամեն զանգից ես գիտեմ ինքնը։ Հպարտանում եմ, որ հերոսի որդի։ Ինքը միշտ էր հերոս, ինքը չտեր զոհվի, որ նոր ինքը հերոս լիներ։ Լոռումարզի Գուգարք գյուղի բնակիչ 1963 թվականին ծնված պայմանագրային զինծառայող շարքային Նոդար Մարգարյանը Մատաղիսի Զորամասում դասակի վարորդ էր։ Ջուր եւ սնունդ էր տեղափոխում դիրքեր, սակայն ամենօրյա աշխատանքը ապրիլի 2-ի առավոտյան ճակատագրական դարձավ։ Հակառակորդի ռումբը պայթեց մթերքով բեռնված մեքենայի հենց կողքին։ Մեքենայի վարորդ Նոդար Մարգարյանն ու երկու զինվորականները զոհվեցին։ Օգնող, հարևաններին հասնող, խելոք աշխատող մարդ էր։ Իր աշխատանքով ընտանիքը պահում էր, Ղարաբաղյան պատերազմի մասնակից էր, միշտ ցկտում էր գնալ սահման։ Ամիսներ անց Նոդար Մարգարյանի հետ կապված հիշողությունները միակ սփոփանքն են հերոսի հարազատների եւ հարևանների համար։ Որպես մարդ հարևանական մարդ էր, էլի, ասենք փոխօգնություն, մեկից մեկուս, ասենք խոտ վերելուս, փետ վերելուս, մեկից մեկուս օգնել է։ Հնաց աշխատող ընտանիք պահող մարդ էր։ Կյանքի 23 տարին հայրենիքի ծառայությանը նվիրած Նոդար Մարգարյանը 1992-93 թվականներին մասնակցել է նաև Արցախյան ազատամարտին, այնուհետև դարձել պայմանագրային զինծառայող եւ բնակություն հաստատել Մատաղիսում։ Հերոսի երեխաները պատմում են, որ տարվա մեջ մի քանի անգամ էին տեսնվում։ Աղջիկը Լուսինեն ժպիտով է հիշում. Հայրը իր համար ամեն ինչ էր, առանց նրա խորհրդի ոչինչ չէր անում։ Շատ մտերիմ էինք, մենք ոչ թե հերո աղջիկ, այլ ամեն ինչ, ընկեր, մայր, հայր, ամեն ինչ։
ամեն ինչով զանգում էր, որը անցնում էր, զանգում էր Լուսի ջան, այսօր ես բանն արեցի Լուսի ջան, կամ ինչ խորհուրդ կտաս ինքը իմ խորհրդով, ես իր խորհրդով հեռու էինք, բայց ամեն ինչով կիսվել ենք ու շփվել։ Հերոսի փոքր որդին Նարեկը պատմում է, հայրը իր գործը կատարում էր մեծ սիրով և պատասխանատվությամբ անկախորվա ժամից և եղանակային պայմաններից։ Հիշում է, որ մի անգամ հայրը ստիպված է եղել ուշքի շերով ջուր հասցնել դիրքապահ զինվորներին, վտանգներով լի ճանապարհը հերոսն անցել է գիշերով առանց լուսավորության, թշնամու ուշադրությունից խուսափելու համար։ Պոստեր նախանցյալ տարի եմ գնացել, որ գնացել էի, ինքը ջուր տարել էր, այն ժամանակ ջուր էր տանում պոստեր զինվորներին, ինքը ջուր տարել էր։ Զինվորները դե շոկ ու լողացել էին, ջուրը հատել էր, զանգել էին շտաբ, բնորիս պետքայինքը տաներ, ոնց որ այդքան շուշը չէր կարելի որ տաներ, վտանգավորել էր ճանապարհը, բայց արդեն ուշ իրիկ ու ուզում էինք քնենք, զանգեցին, որ պետքա պոստեր ջուր տանես, երեխեքը ջուր չունի, ասավ գալիս ես, ես տանը մենակ պտի մնայի, արդեն ուշ էր, ասի հա, բայց չէր կարելի, ու տենց իրար հետ գնացել ենք պոստեր, առանց ֆարերը վառելու, այդ լույսերը ավտոյի, առանց որևէ բանի, տենց քշեց։ Ճակատագրեր խեղաց, հայրեր, որդիներ, եղբայրներ հերոսացրած քարորյա պատերազմն իր սև գործն արեց։ Արյան գնով հայրենիքի փխրուն խաղաղության համար սրբացած հայորդիների սևազգեստ մայրերն ամիսներ անց նույնիսկ սպասում են իրենց որդիների վերադարձին։ Լաճանփա եմ պահամ, որ զանգիտի, որ մամտրի ոգներ են քնում, կուշանամ անհանգստանաս, ոչ ինձ մար համնա տղայ ալել, համ աղջիկ ալել, համ քիր ալել, համ աղբեր ալել, համ ամեն ինչը նայ ալել, իմ առաջ երեխեն նայ ալել, ինչ որ ալել, մենք իրար հետ ենք ծիծվել, ամեն ինչ իրար հետ ալել, մեր նեղը օրներ, լավ օրներ, ես ուրիշ այդտեղ ոչ մի ազգական չունեմ, իմ ազգական է երեխեն ալել։ Հերոս Նոդար Մարկարյանն օրինակ դարձավ թե իր որդիների և թե մյուս հայորդիների համար։ Այն սերը, որը հերոսները զգում են հայրենի հողի հանդեպ, կարող է ճակատագրական լինել, սակայն նույնիսկ մահվան վախը նրանց չի կանգնեցնում։ Հերոսները նայում են մահվան աչքերին, հայրենի հողին ամուր կանգնած։ Այսօր վարչապետ Հովիկ Աբրահամյանի առաջարկով միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարարը ներկայացրել է Վերին Լարսում տիրող իրավիճակը, նշել նաև այդ պայմաններում Սիրանի արտահանման գործընթացի մասին։ Այս և օրվա ընթացքում մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսեն իմ գործընկերները։ 911-ի օրագիրն է հաջորդիվ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի և պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանի հետ։ Բարև ձեզ, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել օրվա ընթացքում և կան արդյոք սպասարկված դեպքեր, թե ոչ։ Բարև ձեզ, նշեմ, որ հերթապահության ընթացքում Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 150 հեռախոսազանգ, գրանցվել է 2 դեպք, գրանցվել են մի շարք փոխանցումներ, այլ շահագործ ծառայություններ, իսկ մյուս հեռախոսազանգերը հիմնականում կապված են եղել Վերին Լարս անցակետի անցանելության հետ։ Այդ մասին ունենք տեսանյութ, դիտենք և վերադառնանք։ Հունիսի 23-ին Վերին Լարսի անցակետից մոտ 2 կիլոմետր հեռավորության վրա Թերեկետի վարարման հետևանքով ճանապարհի 500-ից 600 մետր հատվածն ամբողջովին փլուզվեց, որի պատճառով փակվեց Ռուսաստան-Վրաստան սահմանային անցակետը։ Անվտանգության նկատառումներից ելնելով նշված ճանապարհատվածով մինչ օրս արգելափակված է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Անցակետի փակ լինելը վնաս է պատճառել հայկական գյուղատնտեսությանը։ Մի քանի օր է գյուղատնտեսական ապրանքներով, հատկապես Սիրանի բերքով բեռնված մեքենաները կանգնած են ճանապարհին և դեռ հայտնի չէ, թե երբ կբացվի այն։ Իսկ բացվելուց հետո էլ հայտնի չէ, թե բերքը այլևս սպիտանի կլինի Ռուսաստանի դաշնություն հասցնելու համար, թե ոչ։ Այսօր առավոտյան կառավարության նիստի մեկնարկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի առաջարկով փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանը ներկայացրեց Վերին Լարսի հատվածում տիրող իրավիճակն ու կատարվող աշխատանքները։ Փոխվարչապետի խոսքով խնդիրը գտնվում է անձամբ վարչապետի և կառավարության ուշադրության կենտրոնում։ Վաչե Գաբրիելյանը հայտնել է, որ կուտակած բեռնատար մեքենաների թիվը Վրաստանում հասնում է 15-ից 20, չհաշված նրանք, որոնք գտնվում են Հայաստան-Վրաստան սահմանամերձ հատվածում։ Ինչ վերաբերում է ռուսական կողմում կուտակումներին, փոխվարչապետը նշել է, որ դրանց թիվը հասնում է 40-ից 50, սակայն Վլադիկավկասի ճանապարհի երկայնքով կան բազմաթիվ բեռնատարներ, որոնք միայն հայաստանի քաղաքացիներին պատկանող մեքենաներ չեն։ Կառավարությունը բնականաբար միջոցառումներ է ձեռք առնում և
Այս ամենը, ինչպես գիտեք, գտնվում է վարչապետի ուշադրության ներքո ամենօրյա հսկողության։ Գյուղատնտեսության նախարարության տվյալներով այս տարի արտահանվել է 10,000 տոննա ծիրան, եւս 5,000 տոննա դեռ արտահանվելու է։ Փոխվարչապետը քաղաքացիներին հորդորել է Հայաստանից դուրս գալուց առաջ լաստանավերի վրա տեղ ամրագրել կուտակումներից խուսափելու համար։ Մեր արտահանման միակ ուղին դա չկա նաեւ ծովային ճանապարհ կան նաեւ այլ ճանապարհներ, ես առաջարկում եմ այդ ամեն ինչը ավելի մանրամասն քննարկել։ Վրացական կողմի հայտնած տեղեկության համաձայն հունիսի 30-ի դրությամբ գետի հունը 50%-ով տեղափոխվել է դեպի նախկին դիրքը։ Մաքրման գործողությունները շարունակվում են, իսկ աշխատանքները նախնական տվյալներով կարող են տևել 2-ից 3 շաբաթ։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը ճգնաժամային կառավարման կենտրոնից, այժմ անդրադառնանք օրվա ընթացքում գրանցված այլ արտակարգ դեպքերին։ Նշեմ, որ հունիսի 29-ին երեկոյան ժամը 9-ի սահմաններում մեզ մոտ ահազանգ է գրանցվել, որ բուլղարական երկրորդ ավանում այրվում է բնակեցված տնակ, անմիջապես դեպքի վայր է մեկնել մեկ մարտական հաշվարկ, պարզվել է, որ գազաջախի վրա այրվել են սննդի մնացորդներ, ինչի արդյունքում տնակը ծխալցվել է և ստեղծվել է տպավորություն, որ տնակը այրվում է։ Ներսում է գտնվել քաղաքացի, ում ցուցաբերվել է համապատասխան բուժօգնության աշխատակիցների կողմից, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Մյուս դեպքը գրանցվել է կեսգիշերի սահմաններում, մեր ահազանգողը տատիկ էր, ով անհանգստանում էր, որ իր թոռնիկը և կինը չեն արձագանքում նրա հեռախոսազանգերին, փորձել ենք ամփոփել թոռնիկի և նրա կնոջը, պարզվել է, որ նրանց մոտ ամեն ինչ կարգին է և տատիկը անհանգստանալու կարիք չունի։ Այսքանը։ Լավ, շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Վանաձորում անցկացվել սպորտային մարմնամարզության պատանիների Հայաստանի Հանրապետության առաջնություն։ Մարզկենտրոնը հյուրընկալել է մարզիկ մարզուհիների Հանրապետության 3 քաղաքներից։ Առաջնության մասնակիցները առաջարկվող տեսանյութում։ Հանրապետության դրոշի բարձրացմամբ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան համալիր մարզադպրոցում մեկնարկեց հունիսի 29-ից 30-ն անցկացվող սպորտային մարմնամարզության պատանիների Հայաստանի առաջնությունը, որին մասնակցում էին շուրջ 80 մարզիկ մարզուհիներ Երևանից, Էջմիածնից, Գյումրուց ու Վանաձորից։ Բացման առաջնությունը ներկային սպորտի վարպետներ, համայնքային իշխանության ներկայացուցիչներ, ծնողներ, ողջույնի խոսքով հանդես եկավ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Բոլորին շնորհավորում եմ այսօրվա մրցումների կապակցությամբ, ցանկանում ուժերներին հաղթանակ, իսկ մնացածներին էլ ձեռքբերումներ։ Մարմնամարզությունը մի այնպիսի սպորտաձև է, որը բոլոր սպորտաձևերի համար կարողանում է մարզիկներ պատրաստել։ Սիրելի մարզիկներ, ուզում եմ, որ դուք այդ ձեր մարզաձևում կարողանաք ձեռք բերել հաջողություններ, իսկ նրանից հետո ավելացնել ու ուժեղացնել հայկական սպորտի բոլոր բնագավառները։ Մրցումներն անց էին կացվում բազմամարտից, աղջիկները մրցում էին 4 գործիքով, այդ թվում ազատ վարժություն, գերան, զուգափայտ և հենացատ, իսկ տղաները 6-ով, ազատ վարժություն, նժույգ, օղակներ, հենացատ, զուգափայտ և պտտաձող։ Մենք ընտրում ենք լավագույնների, որպեսզի ընդգրկենք պատանեկան հավաքականների կազմերում, համալրել այն, հետագա մեր աշխատանքները շարունակելու համար։ Աշխարհի Եվրոպայի առաջնությունների օլիմպիական խաղերի բազմագի չեմպիոն, Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիայի նախագահ և առաջնության մրցավար Ալբերտ Ազարյանը նշեց, որ թե քանակական և թե որակական տեսանկյունից առաջընթացը նկատելի է։ 3 հոգի մասնակցում են օլիմպիական խաղերի, սա փոքր բան չի, Եվրոպայում 4-5 մեդալ բերեցին։ Սա փոքր բան չի մարմնամարզության համար, այսինքն ղեկավարությունը, կառավարությունը պետք է մեծ ուշադրություն դարձնել մարմնամարզության, մարզադպրոցների և մարզիչների։ Շատ ուրախ եմ, որ մեր մարմնամարզությունը զարգանում է կամաց-կամաց, որտեղ մենք արդեն 3 օլիմպիական խաղերի մասնակից ունենք, և այսօր ես տեսնում եմ, որ գնալով ավելի շատանում եմ մրցման մասնակից երեխաները, ասենք
եւ Գյումրից եւ Վանաձորից, այսպես որ Էջմիածնից մեր մարմնամարզիկները շատ անում են, իսկ դա շատ մեծ երևույթ է ինձ համար։ Այն որ մարզիկների որակը բարձրանում է մարզիչների ու հենց իրենց նվիրումի արդյունքն է, հավելեց Ալբերտ Ազարյանը։ Մարզադպրոցներում անհրաժեշտ գույքի պակաս կա, մի բան, որն առաջնային է սպորտի զարգացման համար։ Սպորտային մարմնամարզության նկատմամբ պատշաճ ուշադրություն է պետք, նշեց օլիմպիական չեմպիոնը։ Առաջնությունն ենք հասցրում պատանեկան եւ նայում եք գործիքները այն ինչ որ պետք է լինի։ Նույնն է ասենք մեր Երևանում, իմ մարզադպրոցը նայեք, նույն վիճակն է։ Միայն Շայնյանի դպրոցը որ ունի գործիքներ, որոնք որ ասենք ժամանակին նրանք ստացել են, բայց մյուս տեղերը, բոլոր տեղերը որակը չկա եւ ուշադրությունն էլ չկա։ Այնպես որ ուզեմ ասեմ, որ ինչքան որ ես հիմա տեսա, ես ուրախ եմ եւ տեխնիկապես նրանք լավ են կատարում եւ զարգացել է իրենց կատարած մարզությունները։ Այնպես որ վաղը մյուս օրը երեւի մեծ ուշադրություն դարձնեմ, որ Օլիմպիականում ենք մասնակիցներ պետք է ունենանք, իրանք էլ աշխատել այնպես անեն, որ հասնեն այդ հաջողություններին։ Հաջողությունների հասնելու, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն դառնալու ձգտումով մրցումներին մասնակցում է նաև 8-ամյա Համլետ Մանուկյանը Էջմիածնից։ Համլետն անցել է եզրափակիչ փուլ և պատրաստվում է նվաճել հաղթանակը։ Ուզում եմ դառնամ աշխարհի և Եվրոպայի չեմպիոն։ Պետք է ուժեղ լավ անեմ, ձիքանեմ, որ հաղթեմ։ Ապագա ունի, կարծում եմ, ինքը մեր սպորտաձևում, արդեն երևացել, անցյալ տարել ինքը երևացել էր հայկական ասպարեզում, բայց հիմա չկա Հայաստանում մարզիչ, որ չմտածի միջազգային ասպարեզի մասին։ Մարզիչ Հայկ Գևորքյանը հավատում է իր սանի հաջողություններին, այժմ էլ ունի միջազգային մակարդակի մարզիկներ, որոնք, ինչպես ինքն է նշում, մարզվել են վատագույն պայմաններում, միայն թե ցանկությունն է մեծ եղել։ Մեր բոլոր շնորհալի փոքրիկները սկսում են իրենց մուտքը անել դեպի սպորտային մարզամարզություն։ Այսօր մասնակիցների քանակը մեր 25, կարող է գուցե 30, դեռ չեմ հաշվարկել, չեմ հասցրել, աղջիկներ են, փոքրիկներ են, որոնք մասնակցում են առաջի պատանեկան կարգով և երրորդ մեծասակների կարգով։ Մենք ուզում ենք ամեն այս փոքրիկից, որ նա վաղը մյուս օրը մեծանա, շատ ավելի մեծ արդյունքներ ցույց տա սպորտի վարպետի ծրագրով, միջազգային ծրագրով, դրսում կարողանանք անպայման հաղթանակներ ունենանք և հասնենք տղաներին։ Ինչպես ակնկալվում էր, երկօրյա առաջնությունն անցկացվեց առանց վնասվածքների։ Մրցումների ավարտին մարզիկ մարզուհիները պարգևատրվեցին բազմամարտիկ և առանձին գործիքների վիրավարժություններից։ Յուրաքանչյուր կարգային ծրագրում առաջինից երրորդ տեղ գրաված մարզիկները պարգևատրվեցին մեդալներով և հավաստագրերով։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մհերտ Ադևոսյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումների Նարն Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես այսքանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Լյուքս Էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 26 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանը նստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 16, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 20, ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 16, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 19, ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 17, ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կանխատեսվում է 23, ցերեկը մինչև 36 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հուլիսի 1-ին գիշերը և օրվա երկրորդ կեսին շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ, քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 7 մետր վարկյանարագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճանով։ Երևանում հուլիսի 1-ին երեկոյան ժամերին առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյանարագությամբ։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։